Սեպտեմբերի 23-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ, ոստիկանության գնդապետ Աշոտ Կարապետյանն ընդունեց աշխատանքային այցով Հայաստան ժամանած Վրաստանի ներքին գործերի նախարարության Թբիլիսի քաղաքի վարչության պետ, ոստիկանության գնդապետ Ալեքսանդր Չիկայիձեի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպման ընթացքում Աշոտ Կարապետյանը ներկայացրեց ոստիկանությունում ընթացող բարեփոխումների ներկա փուլը և իր ղեկավարած կառույցում կատարվող վերափոխումները, որոնք ուղղված են ստորաբաժանումների արդիականացմանն գործունեության արդյունավետության բարձրացմանը։ Ալեքսանդր Չիկայիձեն շնորհակալություն հայտնեց ջերմ ընդունելության համար և հավաստիացրեց, որ հայ ու վրաց իրավապահների գործընկերային հարաբերությունները կնպաստեն ոչ միայն երկուստեք առաջավոր փորձի փոխանակմանը, այլև հանցավորության դեմ համատեղ պայքարին։ Կողմերը քննարկեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր ևս։ Հուլիսի 16-ին Գյումրի քաղաքի Սևերսկի 1 հասցեում գտնվող Փարոս ռեստորանային համալիրում հայտնաբերվել է 45-ից 55 տարեկան անձը չպարզված տղամարդու դիակ առանց բռնության հետքերի։ Արտաքին նկարագիրն է՝ հասակը 177 սանտիմետր միջին կազմվածքով։ Հագին եղել է մոխրագույն անդրավարտիկ, երկարաթև վերնաշապիկ։ Անայդ դիակի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մուշի կամ մոտակա բաժին։ Աշտարակ քաղաքի Ռաֆու փողոցի բնակիչ 1981 թվականին ծնված Սպարտակ Կարլենի Վարդանյանը սեպտեմբերի 20-ին ժամը 17-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Վարդանյանի արտաքին նկարագիրն է՝ հասակը 170-ից 175 սանտիմետր նիհարավուն կազմվածքով։ Հագին եղել է սև գույնի սպորտային շալվար, մանուշակագույն վերնաշապիկ, սև հողաթափեր։ Վարդանյանը տարապում է շիզոֆրենիա հիվանդությամբ։ Սպարտակ Կարլենի Վարդանյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության աշտարակի կամ մոտակա բաժին։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, սեպտեմբերի 20-ից 23-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 30 դեպքից բացահայտվել է 27-ը, գողության 44 դեպքից 24-ը, կողոպուտի 2 դեպքից 1-ը, խարդախության 16 դեպքից 15-ը, իսկ խուլիգանության 2 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 3 և գողության 6 դեպք։ Անցած 3 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 16 պատահար, 28 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում և մայրաքաղաքում։ Սեպտեմբերի 16-ից 22-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 70 տրանսպորտային միջոց, որից մեկի խլացուցիչը առանց համապատասխան թույլտվության վերասարքավորված է եղել բարձր ձայնով երթևեկելու համար, 7-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, իսկ 62-ը առանց համապատասխան փաստաթղթերի և այլ խախտումների համար։ Հունվարի 12-ին ժամը 19-ի սահմաններում Վարդան Վարդանեսյանը Երևանի Ծերենցի փողոցի շենքերից մեկի վերելակում դանակի սպառնալիքով մի քաղաքացուց պահանջելու վերցրել էր 800 000 դրամ արժողության ոսկեզարդեր և դիմել փախուստի։ Վարդան Վարդանեսյանի նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ Հուլիսի 12-ին Վարդանեսյանը Բագրատաշենի անցակետում հայտնաբերվել ու բերման է ենթարկվել, և նրա նկատմամբ խափանման միջոց են տրվել կալանավորումը։ Հիմնավոր կասկածներ կան, որ Վարդանեսյանի հանցավոր գործողություններից դուժել են այլ անձինք ևս, ովքեր կարող են դիմել ոստիկանության Մալայզիայի քնչական կամ մոտակա բաժին։